Մարգահովիտցի Վլադիմիր Պապը Գագիկ Ծառուկյանին հրավիրում է տուն՝ զրույցը սուրճի սեղանի շուրջ շարունակելու համար։ Գնալ ենք մեկիս օջախը, մի հատ սուրճ խմենք։ Ուրիշ բան չի։ Ցավը տանում։ Ես պիտի անպայման գալիս եմ, հարց չի։ Ոչ թե ինչ-որ կեղծ, ինչ-որ մի բան է, չէ՞։ Իրոք, ի սրտե ձեզ եմ։ Ես Շնորհակալ եմ։ Մենք հպարտանում ենք, որ նման հայրենասեր, նման բարերար մարդ ունենք։ Շնորհակալ եմ։ Մարդասիրությունը, ազգի ծոցից դուրս եկած է, դաստիարակությունը, ժողովրդի հոգսերով ապրելը, լրիվ տեսել եմ, ցավոք։ Ձեռագիր եք ուզում թողեք հենց հայ ազգի ժողովրդի մեջ, պատմության մեջ, ու ես վստահ եմ, որ իրականում ձեր հզոր թիմով, ձեր մեծ շրջապատով արտաքին աշխարհի Հայ շրջապատով, այո։ Դա մեծ հարցեր է լուծում։ Գագիկ Ծառուկյանի հետ ջերմ ու անմիջական շփումը շարունակվում է Մարանդյանների հայկական ավանդական ընտանիքում։ Ծառուկյանին շատ-շատ եմ սիրում, շատ։ Ունի մարդկային բոլոր հատկանիշները։ Ես իրան ընդունում եմ, ես իրան չեմ հավատում եմ, որ ինքը կանի։ Ես իրան վստահում եմ, որ ինքը կանի։ Հայ ազգի համար շատ մեծ բան է անում ու շարունակում է անել, ու մենք էլ պարտավոր ենք իր կողքը կանգնել։ Ազգը գնահատում է, այս որ հավաքված են այսքան մարդիկ, ինքը արած ունի, որ հավաքվել են։ Ինքը այն մարդն է, որ կարա ամեն ինչ անի ժողովրդի համար։ Ինքը լավ հայր է, լավ զավակ է։ Իրա գործը գործ է, ասելն ասել է։ Մենք հավատում ենք իրան։ Իրա վերաբերմունքը, իրա խոսքը, իրա ամեն ինչի մեջ ուժ եմ տեսնում ես։ Ու գյուղացիք էլ շատ սիրով, շատ, շատ սիրով ընդունեցին նրան։ Ընտիր մարդ է։ Գովելու, ասելու, որ կարım է սպորտը վերականգնի, ժողովուրդն էլ բարև բալուսը չկտրացնի։ Բարև ձեզ։ Բարև, ցավդ տանեմ, բարով եք եկել։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ, լավ, պարոն Ծառուկյան։ Լավ ես։ Շատ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Գագիկ Ծառուկյանին ջերմ են ընդունում նաև Դեբեդում, ինչպես յուրաքանչյուր համայնքում, այստեղ ևս բաց ու անկաշկանդ միմյանց ուղիղ նայելով խոսում են բոլոր հարցերի մասին։ Հատուկ եկել եմ ձեր հետ հանդիպման, ձեզ լսելու, խնդիր, պրոբլեմ եւ ինչ եք ուզում ինձնից լսեք, ինչն է ձեզ մտահոգում, ինչ հարց եք ուզում տաք, դրա պատասխանը, որ իրական, բնական, ասեմ, դուք գիտեք, որ ինչ ասեմ, իրական եմ ասելու, ես իմ ասածի տերն եմ։ Ոչ խաբելու եմ, ոչ սուտ եմ ասելու, ոչ էլ գեղեցիկ խոսքեր եմ, այլ իրականությունը, ինչ որ կա։ Անուշադրությունը, որը կա գյուղերում, Դեբեդը ևս չի շրջանցել։ Երկիր պահող գյուղացին միայնակ է կռիվ տալիս հոգսերի դեմ, իսկ դրանք անթիվ են, անհամար։ Բարի եք եկել մեր գյուղ, ձեր ոտքը խերով լինի, մեր գյուղի համար էլ, ձեզ համար էլ։ Դուք դատած, աշխատած, ամեն բնագավառում գործ ունեցող մարդ եք։ Այո։ Ես այն հարցերը, որի համար ձեզ պիտի դիմեմ, ձեզ ծանոթ են, պարտադիր կարգով։ Այո։ Այս գյուղում, կոնկրետ մեր գյուղում, երևի այտենց մարդ չկա, որ կադաստրի գործողություններից տուժած չլինի։ Չափագրումները բոլորը սխալ, բոլորը, եւ մեկինը չի, երկուսին չի։ Որ մենք այսօր այսօրին ենք, պաշտոններին մասնագետ մարդիկ չեն։ Անպայման։ Հետը քայլելա պաշտոնը կտա, կգա, վարչության պետ է աշխատում 20 տարի, դիմում գրի գնա, մերոնք են եկել, այս ով է, որ ձերոնք եկել են։ Պետք է մասնագետներ լինեն, կապ չունի կուսակցական պաշտոնը։ Հիմա ասենք կադաստր, եթե նա մասնագետ լիներ, սաղ պիտի գար, չափ ու ձև աներ, հա, իրանից աշխատանք ա պետք։ Հիմա օդի մեջով են չափում։ Եղբայր, հողերը տարբեր են։ Ապրես, կաբինետում նստած հարյուրավոր դեպքեր կան։ Գցեմ տալիս սխալ է։ Շարժեսակ ամեն մարդու ծառերը մնացել են նրա հողի մեջ, իրար հետ պատերազմ։ Եղբայր ջան, գնա տեղում չափագրի, տուր մարդ։ Դրա համար որպես կշիռ ունեցող մարդ ձեզ ենք դիմում։ Հացը հացթուխին պտի տաս։ Անպայման։ Սվարչիկը բժիշկ չի կար աշխատի։ Շինարարն էլ կոնստրուկտոր չի կար աշխատի կամ կադաստր չի կար աշխատի։ Երկրորդ հարցը։ Ես 50 տարվա մանկավարժ եմ եւ գիտեմ մի պարզ ճշմարտություն, որ առանց գյուղացին ապրանք պահելու չի կարա որևէ բան անի, չէ։ Բոլորը գյուղատնտեսությամբ են զբաղված, գյուղատնտեսական կենդանիներ ունեն։ Իրացման հարցը։ Ստից գյուտը նայեցին, ինչ որ մի քանի տեղ բոյն են բացում, պտի ստեղից բարձես, տանես ընդե 50,000 տաս, ընդե մորթ են փողը տաս բերես թե, մի հատ էլ ստեղից պտի տանես շուկա, այդ որ ասենք կիլոյի մեջ քու 1000 դրամը պետք է կորի, ասենք դա ինչ բոյն է, մարդը ստեղ ավելի ակուրատ է, մորթում հանձնում էր պատվիրատուն կար կա։ Մեր մոտ անասնապահությունը վերանում է, ձեռնատու չի դառնում։ Դրա համար պետք է սաղ հագեն, ոնց որ կոմունիստների վաղ կար, սաղ գյուղացիներն էլ բարձում էին ավտոն տանում, կշռում էին, ժիվոյ քաշ, կշռում, փողը տալի գնում են։ Դա պետք է նորից վերականգնվի։ Դեբեդի բնակիչներն ուշի ուշով են հետևում քաղաքական զարգացումներին, հիասթափված են, կառավարությունն իրենց հույսերը չի արդարացրել, խոստումները մնացել են օդում։ Ես էլ եմ Նիկոլին ձայն տվել, ես գնացել եմ հրապարակ, ասել եմ ժողովուրդ ջան, Արարատ Միրզոյան, Սասուն Միքայելյան, թե Նիկոլ Փաշինյան։ Ժողովուրդը գոռացել է Նիկոլ Փաշինյան, ասել եմ մինչև վերջ կողքն եմ։ Ո՞ր խոստումն ա կատարել մինչև այսօր, ով կար ասի։ 8 տարի խոսք ա տվել, ո՞րն ա կատարվել, կարա՞ք մեկը ասել։ Եմ խառնել որ Հավատալ ձեզ, հավաքվել ենք, մենք ձեր կողմից ենք։ Դուք բիզնեսի մարդ եք, բոլորս էլ լավ ճանաչում ենք, ձեր ասն էլ լավ գիտենք, հավանում ենք, գովում ենք։ Դա անեն չի որ օդից վեր կալած խոսքեր չի։ Ես պատահական մարդ չեմ, զրոյից կայացած, աշխատող ընտանիքից, այն որ մտածել եմ ոնց անեմ, ինչ անեմ, որ 1000 ռուբլի փող վաստակեմ, 1000 էլ եմ վաստակել, 3000 էլ, 100,000 էլ, միլիոն էլ, բայց սա աշխատանքով ոչ պաշտոնի խնդիր ունեմ, որ հայտարարել եմ ես վարչապետ չեմ ուզում, այլ կդնենք նրան, որ թեկնածու լինի։ Ով էս ծանրությունը այս վիճակից կարա հանի, որ բացի դա իմ թիմակիցները, իհարկե ժողովրդին էլ հնարավորություն կտրվի իրենց խոսքը ասելու։ Այսօր անձնական խնդիր չկա, պաշտոնի խնդիր չկա, մարդապետ, որ այս ծանրության տակից կարողանա։ Մենք էլ ձեզ ենք հավատում, որ դուք էլ եք վարչապետ։ Մենք ուզում ենք դուք էլ եք, որ ձեր ասածին տեր եք։ Ուրեմն ես չլինեմ էլ իմ ասածին տեր եմ։ Ես կյանքում գլուխս չեմ կախի ձեր առաջ։ Այսքանից ներկայացեմ ես ասում եմ, պետք է ապագայի վարչապետ, որ մեր ժողովրդին այս վիճակից հանի, մարդիկ մեջքներն ուղեն, խեղճությունից դուրս գան։ Ինչ որ ասել եմ, մի բան էլ ավել անելու ենք 100%։ Ձևն էլ գիտենք, հնարությունն էլ ենք, կապերն ունենք, ցանկությունն էլ ունենք, ծանրությունն էլ ենք տեսել, դժվարություն, նեղություն։ Ինչ ծրագրի տակ մտել ենք, ամենաբարձր մակարդակով արել եմ, իմ ազգի պատիվը բարձր եմ պահել, ինչ էլ արել եմ, տվյալ պահին ամենալավն ա եղել։ Ամբողջ կյանքս երկրում մեծացել եմ, կայացել եմ, արել եմ, ստեղծել եմ, կառուցել եմ, իմ երկրի, իմ ժողովրդի համար, ձեզ ցավը տանեմ։ Տվեք, պահանջեք, չտաք էլ ձեզնից շատ շնորհակալ եմ, զգացված եմ, տաք էլ էլի շնորհակալ եմ, ու իմանալով, որ ես ձեզ ծառուկ եմ, ու ինչ էլ ձեզ խոսք տվեցի։ Մենք ուզում ենք տանք, որ պահանջենք, է։ Ապրես, ես էլ պատրաստ եմ։ Ջերմ ու անկեղծ զրույցի ընթացքում գյուղացիները բազմաթիվ մտահոգություններ բարձրաձայնեցին՝ բյուրոկրատական քաշքշուկներից մինչև սոցիալական հարցեր ու մեղվապահություն։ 100 տարվա մեղու պահողներ են եղել այս գյուղում, ու հիմա մեղուները բոլորը սատկել են։ Այն կարծիքին ենք, որ այն այնտեղ տեղադրել են, այստեղից էլ երևում է այդ ինտերնետի 3G-ին, ինչ սկսել են մեղուները պակասել, կամաց-կամաց, քիչ-քիչ։ Հետո արդեն դրել են 5-ը, 5G, լրիվ վերացել է։ Ու մենք կանգնել ենք մեծ պրոբլեմի առաջ։ Հիմա չկա որ գյուղատնտեսության նախարարություն, ոչ մի բողոքելու, պահանջելու տեղ։ Ես ստիպված եմ ձեզ ասեմ։ Եթե այսօր դա վնաս է ժողովրդին մեղվաբուծությանը, հələ պետք է բերի վնասները վերականգնի, եթե իրա պատճառով է։ Իրա բիզնեսի համար թող տաներ ուրիշ տեղ տեղադրի, որ վնաս չտա։ Տանի ավելի մի 7 կիլոմետր, մեղուն 7 կիլոմետր, 5 կիլոմետր ա։ Դուք էլ հələ պետք է դիմեք մի հատ էլ, եթե դրա պատճառով է, որ բոլոր կորուստներն էլ վերականգնվի։ Դա մեծ շահույթներ են անում, թող անեն։ Հիշում ես, որ մայրիկս միշտ ամեն տարի